Հարգելի գործընկերներ, բարև ձեզ, կարճ խոսքով կսկսեմ հիմնական հասելիկս, հետո սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Գլխավոր և ամենամտահոգող թեման, կարծում եմ անցնող օրերին, դա մեր ռեգիոնում տեղի ունեցող իրադարձություններն են։ Մի կողմից արտաքին միջավայրի առումով մերձավորվելք մեծ տարածաշրջանի տեսանկյունից, որոնք ակնհայտորեն բավականին սուրը ռիսկեր են պարունակում և կարող են որոշակի, այսպես ասեմ, ներգործող ազդեցություն ունենան մեր տարածաշրջանում տեղ ունեցող իրադարձությունների վրա։ Երկրորդ խնդիրը վերաբերում է Հայաստան-Ադրբեջան հարաբերություններին, մասնարարպես Ադրբեջանի վերջին շրջանում Հայաստանին իջեցվող նոր նախապայմանների, նոր պահանջների շրջանակներում։ Իհարկե Ադրբեջանի այս մոտեցումը վերջին տարիներին, հատկապես վերջին 4 տարիներին, 44-ը պատերազմից հետո անընդհատ կրկնվող գործողությունների շղթա է հիշեցնում, որովհետև արձանագրվում է որևէ պայմանավորվածություն, դրանք գրվում են կամ փաստաթղթային տեսք են ստանում, սակայն հետագայում Ադրբեջանը ոչ միայն իր մասով պարտավորությունները չի կատարում, այլ հետագայում նաև հանդես է գալիս նոր սպառանլիքներով և նոր պահանջներով։ Ուզում եմ ձեր ուշադրությանը ներկայացնել հատկապես վերջին շրջանում դրսևորող մի քանի վտանգավոր ուղղություններ։ Առաջինը դա Ադրբեջանի Հայաստանին ուղված ապառազմականացման այս մոտեցումն է, դրույթն է, որ աստիճանաբար Ադրբեջանը բերում է և տեղավորում է ակտիվ օրակարգի շրջանակներում։ Երկրորդը ակտիվացված և որոշակիորեն ինստիտուցիոնալ բնույթ ստացած ադրբեջանցիների այսպես կոչված Հայաստան վերադարձի այդ մոտեցումն է։ Ադրբեջան դրանով ոչ միայն փորձում է փակել արցախցիների Արցախ վերադարձի ճանապարհը, ցույց տալու համար, թե դրանք մեկ հարթության մեջ են, այլ իրականում փորձում է ճնշումների միջոցով Հայաստանին իհարկե որոշ իր համար առաջներդ ուղղություններում պարտադրել այս դրույթի իրականացումը կամ դրա չիրականացման դիմաց ստանալ այլ պայմանների իրացում։ Երրորդը, որը այս օրերին բավականին ակտիվ նաև Ադրբեջանը շրջանառում է, դա կապված է անհետ կորածների հետ կապված հարցին։ Առաջինից մինչև վերջին մարտական գործողություններ, իհարկե հիմնական ադրբեջանական մոտեցում հիմնված է առաջին պատերազմի, 90-ականների պատերազմին անհետ կորածների հետ, և փորձում է Ադրբեջանը միջազգային հարթակներում առաջտանել այն մոտեցումը, որ Հայաստանը թաքցրել է կոնկրետ զոհերի հետ կապված տվյալները, Հայաստանում կամ Արցախի տարածքում եղել են մասսայական գերեզմաններ, որի հետ կապված որևէ տեղեկություն չի եղել, փորձում է դա բերել միջազգային իրավունքի դաշտ և այլն։ Եվ այս տեսանկյունից, չնայած այն հանգամանքին, որ Հայաստանը և այս պահին Հայաստանի իշխանությունները առավելագույնս փորձում են զիջողականություն դրսևորել, բավարարել հնարավոր բոլոր պահանջները, բայց իրականությունը նաև ցույց է տալիս, որ Ադրբեջանը եղած ցանկով չի սահմանափակվում և Հայաստանի զիջողականությանը զուգահեռ փաստացի հանդես է գալիս նոր նախապայմաններով, ինչ ուղեկցվում է շանտաժի և սպառանլիքների մոտեցմամբ։ Եվ մի կարևոր հանգամանք էլ, որ ձեր ուշադրության ուզում եմ ներկայացնեմ, այն է, որ Ադրբեջանը բավականին մեծ ծավալի սպառազինություն է գնում և ի տարբերություն նախորդ շրջափուլի պայմանական 17-20 թվականների, 21-24 թվականների այդ շրջափուլում Ադրբեջանում ոչ միայն մեծածավալ գնումներ են իրականացում, այլ հիմնականում մոդելների, ծավալների տեսական ու առումով բավականին գաղտնի տեղեկությունները, ինչը շատ ավելի անկանխատեսել է դարձնում ադրբեջանական վտանգավորությունը, հատկապես այն պարագայում, երբ որ Ադրբեջանը մշտապես հայտարարել է և հայտարարում է ամենաբարձր մակարդակով, որ ուժի կիրառման հարցը շարունակում է մնալ իր օրակարգում։ Շնորհակալություն։ TV5 Պարոն Աբրահամյան, դուք նշեցիք, որ նոր պահանջներ է ներկայացում, երեկ Ալիևի հայտարարության մեջ նաև այսպես ասած ազգային հերոսներին պատժելու, կարծես թե այսպիսի խոսք կար, քիչ առաջ Խաչատրյան Արտուրն ասում է, որ
հնարավոր է, որ դա նոր պահանջ է, բայց հետևելով վերջին իրադարձությունների նոր երկրորդ նախագահի դեմ նորից վերաբացված գործը, կարծես թե ԲԴԽ-ում նաև երրորդ նախագահի դատավորի հետ կապված հարց պետք է քննարկվի։ Տպավորություն է, որ այդ պահանջը արդեն իրականացվում է, թե ոչ, ինչ կարող եք ասել։ Գիտեք, կան հարցեր, կան թեմաներ, որոնցում Ադրբեջանի և Հայաստանի իշխանությունների մոտեցումները բավականին ներդաշնակ են։ Այն մարդկանց հնարավոր կամ տեսական ցանկը, որի մասին խոսում է, այն հերոսների, որի մասին Ադրբեջանը բարձրաձայնում է, նրանք այն մարդիկ են, ովքեր մեզ ներդրում են ունեցել ինչպես ազգային ազատագրական պայքարում, Հայաստանի և Արցախի սահմանների պաշտպանության հարցում, այնպես էլ Հայաստանի և Արցախի պետականության կերտմամբ, դրա պաշտպանության համար ինստիտուտների ստեղծման ուղղությամբ։ Հիմա հատկապես Արցախի հետ կապված հարցերում ակնհայտ է, որ Ադրբեջանի և Հայաստանի իշխանությունների մոտեցումները առավել քան ակնհայտ է։ Իդեպ, նաև դրանով է պայմանված այն հանգամանքը, որ երբ որ Ադրբեջանը շատ ժամանակ բարձրաձայնում էր Հայաստանի սահմանադրության փոփոխության հարցը կամ անկախության հռչակագրի հետ կապված հարցերը, որպես նաև նախապայման, ես տարբեր առիթներով դրա հետ կապված նշել եմ, որ սա որոշակի արհեստական բանավեճ է, մի գուցե նաև փոխադարձ պայմանավորության շրջանակներում, որովհետև եթե Հայաստանի իշխանությունը որևէ խնդիր չուներ Արցախի հանձնման հետ կամ Արցախը համարում էր Ադրբեջան, բնականաբար այն բոլոր հղումները, որոնք կարող են լինել Հայաստանի սահմանադրությունում, սահմանության նախաբանում կամ անկախության հռչակագրում, այս իշխանության համար դա որևէ փոփոխության առումով խնդիր չէր, եւ ի սկզբանե համարել են, որ դա որոշակի արհեստական է, գոնե Հայաստանը Ադրբեջան իշխանությունների մակարդակում, այլ բան է, որ հասարակական ընկալումներն ու հասարակական հարձականքը լրիվ այլ է եղել։ Այնպես որ այս հարցում ես որոշ ժամանակ հետո միայն կարող եմ շատ ավելի հստակ ասել, սա ձևակերպված պահանջը, նոր պահանջը Ադրբեջանի կողմից, թե սա ընթացիկ քարոշական մարտավարական հնարք է, որը ընթացիկ թեմաների հետ կիրառվում է։ Կար ժամանակ հետո ակնհայտ արդեն դառնա, դա օրակարգային հարց մտցնելու խնդիր է, թե այլ բան է։ Սիվիկեյը Շնորհակալ եմ։ Երեկ Բագրատ Գալստանյան ուղի եթերով հայտարարեց, որ նոյեմբերի 9-ի 9-րդ կետը Զանգեզուրի միջանցքի մասին է։ Նմանատիպ նարատիվներ օգտագործում է Ադրբեջանը, բայց ինձ հետաքրում է, թե ըստ ձեզ Բագրատ Գալստանյանը սխալվում է, թե ճիշտ է, նման հայտարարությանը նորմալ եք վերաբերվում։ Ես ազգային ժողովի չեպազրույցներում առասարակ ներկայացնում իմ խմբակցության դիրքորոշումը եւ նաեւ իմ քաղաքական ուժի։ Ինչ վերաբերում է կոնկրետ նոյեմբերինի փաստաթղթին, ի սկզբանե դա մեր կողմից որակվել է որպես կապիտուլացիոն, հաշվի առնելով այն դրույթների ամբողջությունը, որոնք դրանում տեղ է գտել, բայց կա այստեղ մեկ այլ հանգամանք, որի մասին ես տարբեր առիթներով խոսել եմ, այսօր էլ դրա մասին ևս մեկ անգամ կխոսեմ։ Բոլոր այն քննարկումները, որոնք ընթանում է բացառապես նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեկ դրույթի շուրջ, բնականաբար չի կարող դա ընկալելի և ընդունելի լինել, որովհետև նույն նոյեմբերի 9-ի փաստաթուղթը նույնիսկ իր ամբողջ այդ կատաստրոֆայի մեջ ուներ մի քանի դրույթներ, որոնք փաստացի չեն իրականացվել։ Առաջինը դա վերաբերում է արցախցիների Արցախում լինելուն, Արցախի և Հայաստանի միջև անվտանգ միջանցքի առկայությանը և արցախցիների անվտանգության ապահովման, անվտանգության երաշխիքների։ Պարոն Աբրամյան, խնդրում եմ ասեք հայտարարությունը ճիշտ եք համարում, թե ոչ։ Խնդրում եմ թույլ տվեք վերջացնել և եկեք ձեզ թույլ չտաք հանգարց իմ խոսքի ժամանակ ինձ ընդհատել։ Հարցին չեք պատասխանում։ Ասում եմ թույլ չտաք հանգարցեց, երբևէ մեկ էլ իմ խոսքը ընդհատեք։ Սպասում եմ պատասխանին։ Հիմա այս իրավիճակում այդ փաստաթղթի որևէ քննարկում, որը կարող է լինել միայն մեկ դրույթի շրջանակներում, բնականաբար չի կարող, եւ այդ փաստաթղթի ցանկացած քննարկում նվազագույնը պետք է լինի այդ ամբողջության մեջ։ Ինչ վերաբերում է Բագրատ Սրբազանի ՀՄԿ-ի եթերում կամ հանրապետական հնչեցրած որևէ հայտարարության, ապա Բագրատ Սրբազանը դրա մասին պարբերաբար խոսում է, այն մարդիկ, ովքեր իրավասու են դա քննարկելու կամ մեկնաբանում, դրանք մեկնաբանում են, ես մեկնաբանում եմ բոլոր այն մոտեցումները, դիրքորոշումները, որոնք կամ պրոցեսի առումով են կարևոր, կամ պրոցեսին են վերաբերում, կամ դրանք վերաբերում են իմ քաղաքական ուժին կամ նրա ներկայությանը որևէ պրոցեսում։ Ազգը
Սպասելի էր, բայց ես նորից ուզում եմ բացենք այն հարցը, որ սկզբից անդրադարձակ, պաստորեն կարող է տարածաշրջանում պատերազմի կրակը տարածվել ոչ մեր օրակարգով, բայց Հայաստանին վտանգ սպառնա այդ իմաստով, որովհետև գիտեք արդեն համատեքստը, ես ուզում եմ իմանալ, դուք որպես տեղեկացված մարդ ոլորտից, կարող եք պնդել կամ տեսակետ հայտնել, որ Հայաստանի երկինքը ծածկված է, ասենք, պատահական հրթիրակոտության դեմ, կամ մենք ինչ-որ պաշտպանիչ համակարգեր ունենք այդ իրավիճակում պատահական բաների զոհ չդառնալու համար։ Գիտեք, որևէ երկիր չի կարող հայտարարել, թե ինքը ամբողջությամբ պաշտպանված է, այլ հարցը, թե դու ըստ իրավիճակի, ըստ իրադրության ոնց ես գործում, կառավարման քո մարմինները, զինված ուժերը կամ այն քո համակարգերը, որոնք գործում են և այդ նշանակության էլ կիրառվում են։ Բնականաբար անվտանգության տեսանկյունից Հայաստանը շատ մեծ անելիքներ ունի, հատկապես 44-օրյա պատերազմից հետո առաջինը ենթադրում է դա եղած կորուստների վերականգնում, զինված ուժերում լուրջ բարեփոխումների իրականացում, որը ենթադրում է անձնակազմի ուսուցումից, կատարելագործումից, մարտավարությունից մինչև այնպիսի սպառազինության ապահովում, որ հնարավորություն կտա Հայաստանի համար հնարավորինս մեծ պաշտպանվածություն ապահովել։ Լավատես եմ ես արդյոք այն հարցում, որ Հայաստանի այսօրվա իշխանությունները իզորու են այդ ամենը ապահովել։ Ես իմ խոսույթի ընթացքում բազմաթիվ դեպքերով խոսել եմ բոլոր այն խնդիրների մասին, որոնք առկա են և որոնց առկայությունը իհարկե ոչ միայն վերում է մեր մարտունակության խոցելությանը, այլ անվտանգության և պաշտպանողականության տեսանկյունից մեծ խնդիրները առաջացնում, բայց չէի ուզենա ձեր հարցին շատ կոնկրետ պատասխանել, որովհետև որոշակի նեղ անվտանգային հարցեր կան, որոնց մասին կարծում եմ չարժը փակեցրել երկար բացել։ Ազատություն, վերջին հարցը արդեն ժամանակն ավարտվել է։ Պարոն Աբրամյան, այդ վերաբնակ ադրբեջանցիների վերաբնակեցման հետ կապված ստեյության իշխանության ներկայացուցիչները ակնարկում են, որ դա, եթե անգամ այդ թեման կա, արձագանքն է այն բանին, երբ խոսվում է, ստեղին ընդդիմությունը խոսում է արցախցիների վերադարձի մասին, կուզեի նախ սրան արձագանքեիք, և երեք Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը ընդդիմությանը նաև ընդհանուր առմամբ կոչեր անում միանալ, ակտիվ պայքարի այսպես նախաձեռնողականություն ցուցաբերել և այսպես շարունակ, ինչ-որ մի բան ընդդիմությունը թերանում է, այնպես չի անում, ինչու է դժգոհ ընդդիմության համախմբվածությունից։ Առաջին հարցի հետ կապված արցախցիների Արցախ վերադառնալու հարցը և Ադրբեջանի կողմից բարձրացված այսպես կոչված այդ փախստականների վերադարձի հարցը, դրանք համարժեք չեն, մեկ հարթությունում քննարկման հարց չեն։ Իմիջիայլոց դրա մասին նաև միջազգային տարբեր գործիչներ են խոսել, ովքեր մեր տարածաշրջանում իրենց գործունեությամբ բավականին ակտիվ ներկայացված են, և նաև նրանք են արձանագրել, որ արցախցիների Արցախ վերադարձի հարցը և ձեր ներկայացրած խնդիրը, դրանք իրար հետ համարժեքություն չունեն։ Այլ բան է, որ Ադրբեջանի իշխանությունները Հայաստանի իշխանությունների թողտվության և հատկապես Արցախի և արցախցիների մասով կիրառվող խոսույթի պայմաններում անընդհատ փորձում են իրադարձությունը բերել միևնույն մակարդակ, մի կողմից դրանք իբրև թե բալանսավորելու, մյուս կողմից հետագայում այդ ճնշումը մեծացնելու տեսանկյունից։ Այնպես որ եթե Հայաստան պետությունը կարողանա իր մոտեցումները, իր տեսակետները քաղաքական առումով ճիշտ ձևակերպել և ճիշտ առաջմաղել, ապա այդ պարագայում չեմ կարծում, թե գոնե միջազգային ընկալման առումով մենք այդտեղ կունենանք խնդիրներ։ Սա առաջին հարցի հետ կապված։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին և այդ հարթակից հնչեցված հայտարարությունների մասով, արտախորհրդանական, խորհրդանական կամ առասարակ Հայաստանի քաղաքական դաշտին ուղերձների մասով, ես կարծում եմ, որ Հայաստանի հանրապետական կուսակցության մոտեցումը և դիրքորոշումները շատ հստակ են եղել, դրանք մշտապես տարբեր փուլերում արտահայտվել են, ոչ միայն արտահայտվել են այս վերջին հանրահավաքների ժամանակ, այլ նաև 18 թվականից հետո, 19 թվականից հետո
20 թվականից հետո սկիզբ առած տարբեր շարժումների շրջանակներում եւ որտեղ մենք եղել ենք, որտեղ մենք մասնակցություն ենք ունեցել, մեր ձևաչափի մոտեցումների ներկայացման մասին մենք հստակ դիրքորոշում արտահայտել ենք եւ այստեղ առանձնապես մեկնաբանել որևէ բան գոնե մեր մասով չեմ տեսնում։ Շնորհակալություն։